Հանուն հոր, Եվորդու եւ Սուրբ Հոգու ամեն։ Փառք մեր Տիրոջը, սիրելի քույրեր եւ եղբայրներ, աղոթենք մեր սրտի մեջ, որ Աստված իր խոսքը մեր սրտերի մեջ պտուղ տալու շնորհտա, մենք բաց լինենք Աստծո խոսքը լսելու մեջ եւ այդ խոսքը կատարելու մեջ, ամեն։ Այսօր խոսելու ենք մի թեմայի շուրջ, որ կոչվում է անեծք։ Գիտեք, հոգևոր կյանքի մեջ հետաքրքիր մի իրավիճակ կա։ Մենք շատ հաճախ կարծես թե նյութական բաներին ենք հավատում, ինչի, որովհետև մեր աշկը տեսնում է, եւ այն ինչը, որ աննյութական է, շատ դժվարությամբ ենք հասկանում ու ընկալում։ Տեսեք, օրինակ Քրիստոս ասում է՝ «Իմ անունով մեկ բաժակ ջուր, եթե մեկին տակ, երկնքում մեծ վարձք եք ունենալու»։ Մենք չենք հասկանում, ես ինչ է այս վարձքը։ Մենք չենք տեսնում, ասում ենք, հա, մի բաժակ ջուր, այդ ինչ վարձք պտի տա։ Մենք մարնավոր մեր ուղեղով փորձում ենք այդ բանը հասկանանք, բայց չի լինի։ Մենք հավատքով պետք է սա ընդունենք։ Եվ առավել ևս, եթե Աստված մեկին վարձք է տալի, Աստծո տված աննկարագրելի մի բան է, սիրելին էր։ Մենք հավատանք, որ Հիսուսի անունով ինչ էլ անենք, անիմաս չի լինում, սիրելին էր, հիշեք։ Եթե մենք Աստծո կամքով ենք շարժվում, այդ բարիքը Հիսուսի անունով ենք անում, չէ՞, Աստված ասում է՝ «Իմ անունով արեցիք, ինձ եք արել, ինչ որ մեկին արել եք, ինձ եք արել»։ Եվ ասում է՝ «Վարձք եք ունենալու»։ Եվ այս վարձքը շատերս չենք տեսնում, մտածում ենք, հա ինչ է, չտեսանք, ուրեմն չկա, այդպես չի, սիրելիներ։ Աստված իրական վարձք է տալիս։ Շատերս այդ վարձքը երբեմն երկրի վրա տեսնում ենք, երբեմն էլ չենք տեսնելու, գնալու ենք երկինք նոր տեսնենք, ինչեր է Աստված արել մեր համար։ Այս ձևով ես ուզում եմ, որ նաև մենք հասկանանք, որ շատ քրիստոնյաներ հեշտությամբ մենք մտածում ենք, մեղք են գործում կամ հայտնվում ենք անեծքի տակ, մտածում ենք, հա ինչ բան է անեծքը, որ մեկը ինչ եղավ, որ այս բանն էլ սենց արեցի, ոչ մի բան էլ չեղավ։ Մենք չենք հասկանում, որ անեծքն էլ է օբյեկտիվ իրականություն, և հայտնվում ենք անեծքի տակ մեր սխալների, մեր մեղքերի, մեր արածների, Աստծուն դեմ գնալու պատճառով, սիրելիներ։ Եվ ուզում եմ այսօր Աստծո խոսքից կարդանք սրա մասին և մի փոքր միասին մտորենք։ Այսօր տեսնում ենք իրավիճակներ, դեպքեր, մարդկանց, որ կարծես թե անեծքի տակ լինեն և կարծես թե այդպես բռնված լինեն չարի կողմից, և երբ որ որոշ հասկանում ենք այդ վիճակները, մենակ մի բան կարանք ասենք. Տեր պահի մեզ, Տեր ողորմի մեզ, որպեսի մենք կարողանանք Աստծո մոտ իրոք ողորմություն գտնել եւ այդ չարիքից, այդ մեղքից հեռու մնանք, սիրելիներ։ Ուրեմն Աստծո խոսքից պետք է կարդանք ծննդոց գիրք 3-րդ գլուխ 14-րդ տնից։ Անեծք ընդհանրապես երկրի վրա չկար, սիրելիներ, երբ որ Աստված դրախտն էր ստեղծել երկրի վրա, Ադամին եւ Հավային դրել էր դրախտի մեջ, վայելում էին, ապրում էին ընտիր, մեղք, անեծք գոյություն չուներ։ Բայց տեսնում ենք, որ առաջին մարդը, Ադամն ու Եվան, երբ որ անհնազանդ գտնվեցին, եւ Աստված եկավ Ադամի ու Եվայի հետևից, քանի որ իրենք թաքնվել էին, եւ երբ որ զրուցում Աստված Ադամի հետ, հետաքրքիր պատասխան ենք լսում, եւ լսում ենք Աստծո պատասխանը, սիրելիներ։ Եվ Տեր Աստվածը ասաց օձին. Ադամը այստեղ, երբ որ մեղքերը գցում է կնոջ վրա, գինը օձի վրա եւ այլն, Աստված պատասխան է տալի իրենց, ծննդոց գիրք 3-րդ գլուխ 14-րդ համարը. Տեր Աստվածը ասաց օձին. Քանի որ այդ արեցիր, անիծյալ լինես դու բոլոր կենդանիների ու վայրի գազանների մեջ։ Ուրեմն տեսնում ենք, որ Աստված շատ կենդանիներ ու գազաններ էր ստեղծել, բայց տեսնում ենք այստեղ, որ հստակ Աստված անեծք է ուղարկում օձի վրա։ Ինչ ձևի էր այս օձը, մենք չգիտենք, սիրելիներ, շատ քիչ բան գիտենք, բայց Աստված ասում է՝ բոլոր կենդանիների մեջից դու լինես անիծյալ օձ, վայրի գազանների մեջ, ասում է՝ սողաս քո կրծքի և որովայնի վրա։ Չեմ ուզում շատ մեծ բաներ ասեմ,
Բայց ուրեմն մինչև մեղ գործել ինչ որ տարօրինակ ձև ա եղել այս օծը, ինչ որ ուրիշ ձև ա գնացել այս օծը։ Հիմա տեսնում ենք անեցքի պատճառով սկսում ա գետնի վրա սողալ։ Սողաս քո կրծքի եւ որովայնի վրա։ Հող ուտես քո ողջ կյանքի ընթացքում, մինչև այդ ուրեմ ուրիշ բան էր ուտում։ Անեցքի պատճառով տեսանք արժանացավ ինչի՝ հող ուտելուն։ Այսօր որ նայես, օծեր կան, ճիշտ այս ձևով ուրեմն սնվում են։ Թշնամություն պիտի դնեմ քո եւ կնոջ միջև, ինչպես նաեւ քո զավակի ու նրա զավակի միջև։ Եթե ուշադիր լինենք, կնոջը երբ որ ասում է, չի ասում քո զավակի եւ կնոջ զավակների միջև։ Եվս մեկ անգամ մարգարեական խոսք, որ Տիրամայրը կույս Աստվածամայրը մեկ զավակ Հիսուս Քրիստոսն ա ծնվել, վերջ։ Աստվածամորից ուրիշ զավակներ չեն ծնվել, սիրելիներ։ Տեսնում ենք, Աստված էլ շեշտում ա ասում ա քո սերնդի ու ասում ա քո զավակի ու նրա զավակի միջև թշնամություն եմ դնում։ Եվ ինչ էր այդ թշնամությունը, սիրելիներ։ Նա պիտի ջախջախի քո գլուխը, փառք Աստծո, մեր Տերը խաչի վրա Սատանայի գլուխը ջախջախեց, սիրելիներ, իսկ դու պիտի խայթես նրա գարշապարը։ Իսկ կնոջը ասաց, հիմա տեսնում ենք, որ օծին Աստված հստակ անեց կատալի օծին, հստակ, ասեց անիծված լինես դու։ Հիմա հերթով բարձրանում ա վերև Աստված, գալիս ա կնոջը, ինչ ասում կնոջը։ Իսկ կնոջը ասաց, պիտի անչափ բազմացնեմ քո ցավերը ու քո հառաչանքները։ Ուրեմն, չգիտեմ ինչ կարար լիներ կնոջ ծննդաբերությունը, եթե մեղ չգործեին, բայց տեսնում ենք այստեղ, որ այդ ցավերը, հառաչանքները մեղքի պատճառով Աստված թույլ ա տալիս, որ մարդը, առաջի մարդը, Ադամն ու Եվան հայտնվեն մեղ գործելու այդ պատճառով, ընգնեն այդ հետևանքի մեջ, հա։ Ոչ մի մեղ կամ պատիժ չի մնում, սիրելիներ, մեղքը իր հետևանքը ունի։ Եվ տեսնում ենք, ահա հետևանքը, կնոջը ասում է, որ ուրեմն քո ցավերը պիտի շատանան, քո հառաչանքները պիտի շատանան, ցավով պիտի զավակներ ծնես։ Այսօր փաստա ամեն երեխա լույս աշխարհ ա գալի, ծնողին, մամաներին, որ հարցնես, այդ ինչ ցավերով են երեխա ունենում։ Քո ամուսնուն պիտի հնազանդվես, եւ նա պիտի իշխի քեզ վրա։ Տեսնում ենք, որ սա Աստված արդեն այս խոսքերն ա ուղում կնոջը։ Եվ այսօր, եթե ընտանիքների մեջ մենք տեսնում ենք այս հնազանդությունը չկա, եւ տեսնում ենք, որ կինը թույլ չի տալիս, որ ամուսինը իշխի իրեն, այստեղ հնազանդություն եւ իշխել բարերը, ես ուզում եմ չշփոթենք իշխելը ծեծու ջարդի հետ, բռնատիրության հետ, այստեղ չհասկանանք հնազանդությունը ստրուկի հնազանդությունը, ամուսինի ինչ ասի աշկերը փագանի, ոչ, սիրելիներ։ Այստեղ խոսքը գնում ա Աստծո խոսքով հնազանդության և Աստծո խոսքով իշխելու մասին, որովհետև Աստված այս պատվերը տվել ուրեմն կնոջը և ընտանիքի մեջ։ Եվ Ադամին էլ ասաց, գալիս ա Ադամին, քանի որ անսացիր քո կնոջ ձայնին և կերար այն ծառից, որից միայն քեզ պատվիրել էի չուտել, թող անիծյալ լինի հողը, երբ այն մշակես։ Ուրեմն տեսնում ենք, որ Աստված չի անիծում Ադամին կամ Եվային, այլ այս անեծքը Աստված ուղում ա ինչին, հողին, ասում ա թող հողը անիծյալ լինի։ Ուրեմն այս աշխարհի մեջ մենք նայում ենք այսօր բուսականությունը, մինչև այդ օրհնությունը, չէ՞, մենք տեսնում ենք, որ ամբողջ մեղքի պատճառով այս ստեղծագործությունը փոխվեց, խառնվեց իրար, սիրելիներ։ Ասում է, անիծյալ լինի հողը քո պատճառով, որ մշակելու ես, քո կյանքի բոլոր օրերին տանջանքով ձեռք բերես նրա բերքը։ Աստված, տեսեք ինչ ասում Ադամին, ասում է, քո կյանքի բոլոր օրերը տանջանքով նրա բերքը։ Այսօր նայ մեզ, տեղեր կա հողը բերի, բայց տեղեր կա քարքարոտ, ղռոտ ու տանջվելով մարդը մեր ազգի մեջ էլ, չէ՞, հետաքրքիր խոսք ասում է, քարից հաց սարքող ժողովուրդ, այսինքն տքնաջան, կմշակեն, կաշխատեն, նայի, գյուղերը գնում ես, ինչ ես տեսնում, հողի հետ կապնված են մարդիկ, առավոտից իրիկուն աշխատում են, մշակում են, ասում այդ հողը փուշ ու տատաս թող բուս ցնի քեզ, որ փոքր էի գյուղ էի գնում, հոպարենքը ստանում էին ինձ խոտ քաղի, սենց էր կոչվում,
ասենք թութուն է ինցանել կամ ինչ որ բան, պետք է գնաս աշխատես այդ մոլախոտերը քաղես։ Քաղելուց հետո որոշ ժամանակ հետո ասում են էլ են գնում, զարմանում է, ասում են լավ քաղել ենք, ելքի աճում, այսինչ է շատ է, այսինչ աներ ես խոտը։ Բայց հետո, երբ որ քրիստոնյա դարձավ, Աստծո խոսքը կարդացի, տեսա, որ սի անեցքը, այս փշերը, տատասկները եւ այլն, տեսնում ենք, որ դժվար է այս բանը։ Փուշու տատաս թող բուսնի քեզ, դու վայրի բանջար վաստակես, քո հացը քո երեսի քրտինքով ուտես, մինչև որ վերադառնաս դեպի հողը, որտեղից առաջացար, քանի որ հող էիր, հող էլ պիտի դառնաս։ Տեսնում ենք, որ Աստված Ադամին, մարդուն ասում է, ճակատիդ քրտինքով վաստակես քո հացը։ Ուրեմն Աստծո խոսքը հետագայում, որ կարդում ենք, Պողոս առաքյալն էլ ասում է, ով որ չի աշխատում, չէ՞, ասում է, թող ինչ անի, թող չուտի էլ։ Ուրեմն շատ կարևոր է, սիրելիներ, այս աշխատանքը օրհնություն է դառնում մեր համար Քրիստոսով, երբ որ մենք հասկանում ենք, որ այսօր այո, մենք պետք է տանջվենք այդ հանապազորյա հացի համար։ Այսօր շատ հեշտ ճանապարհներ կա հաց աշխատելու, եւ ցավոք սրտի մարդիկ գնում են այդ հեշտ ճամփեքով, եւ այդ հեշտ ճանապարհները տանում են մեղքի, ջրի բերած, ջրի տարած է լինում, օրհնություն չի լինում։ Բայց այն մարդիկ, ովքեր տկնում են իրենց ճակատի քրտինքով, այստեղ եւ ֆիզիկապես եւ փոխաբերական կարակ հասկանակ, աշխատում են, վաստակում են օրհնությամբ, այդ աշխատանքից էլ Աստծուն բաժին տալով, տասանորդ տալով եւ այլն, չէ՞, բերքու բարիքից։ Սա է օրհնություն բերում մեր կյանքի մեջ։ Այսօր ինչքան մարդ գիտենք, սիրելիներ, աշխատում են կոպեկը կոպեկի վրա, ծերը ծերին, չեն կարողանում հասցնել, որովհետեւ առանց Աստծո են աշխատում, առանց Աստծո են տկնում, եւ օրհնություն չի լինում իրանց արածների մեջ։ Որպեսի մեր կյանքի մեջ մենք օրհնվենք, ահա սա է մեղքը, անեծքը, երբ որ մենք առանց Աստծո, ահա սրանից հետո է, որ մենք տեսնում ենք հետագայում, որ Աստծո խոսքը դարձյալ ասում է, աղոթքով ամեն բան սրբվում է։ Ինչի համար ենք մենք ուտելուց առաջ աղոթք անում, ահա պատճառը, սիրելիներ, հողը անից անեծքի տակ է մտել, եւ դրա համար կարեւոր է, որ մենք այդ հողից ստացված ամեն բերք ու բարիք, մենք ինչ ենք անում, աղոթք ենք անում, որ Աստծո խոսքով սրբվի այդ ամեն ինչը։ Եվ ինչի ենք աղոթքով ճաշակում։ Ինչքան դեպքեր ա եղել, մարդիկ աղոթքով ճաշակել բժշկվել են, որովհետև օրհնություն ա եղել։ Մենք հիշում ենք հացի բազմացումը, Տերը օրհնությամբ շատացրեց, օրհնություն եղավ, եւ այդ թշրանքներն էլ ասում ա հավաքեցին։ Շատ կարևոր ա, ուրեմն, սիրելիներ, եթե Աստված մի բանը անիցում, անեցքի տակ անցնում, մի բանը օրհնում, օրհնություն է լինում, եւ սա մեր համար պետք է պարզ լինի։ Եվ այս մեղքը երսքանով չվերջացավ։ Մենք հետագայում տեսնում ենք, որ Ադամն ու Եվան ունեցան երկու որդի, եւ ինչ ենք տեսնում, որ Կայենը սպանեց Աբելին։ Եվ տեսնում ենք, որ Աստված հայտնվում եւ Կայենին ասում է, անիցյալ լինես դու, եւ նշան ա դնում Կայենի վրա, սիրելիներ։ Ու բոլորը տեսել են, որ այսի անիցված Աստված Աստծո անեցքին արժանացել։ Այսօր շատ հեշտությամբ շատ մարդիկ կան, ասում են, ես չեմ հավատում ոչ մի անեցքի, ոչ մի բանի եւ այլն, հավատաս չհավատաս օբյեկտիվ իրականությունը։ Շատերը կան այսօր, ասում են, ես ոչ մի թուղթ ու գրի, սատանայի բանի չեմ հավատում, ոչ մի բան չկա, այտենց կա, սիրելիներ։ Երբ որ մենք Աստծո պահպանության տակից դուրս գանք, չարի ամեն տեսակ թակարդները մեզ ա սպասում։ Եվ միևնույն ժամանակ մենք գիտակցաբար, որ կա այտենց բաներ, չպետք է այդպես արկածախնդիր լինենք, մենք մտնենք այնպիսի տեղեր, կախարդական, չգիտեմ, դիվային այնպիսի զորությունների հետ խաղանք, ասենք, ես քրիստոնյա եմ, ինձ բան չի լինի, շատ զգուշ լինենք, սիրելիներ, Աստված միամիտներին ա պահում։ Ես չեմ կարա տիրոջը փորձեմ, պատվիրանել կա, չէ՞, ասում ա, մի փորձեք ձեր Տեր Աստծուն։ Ես Աստծո համար ապրեմ, Աստծո խոսքով ապրեմ, ես ինչ իմանամ, ինչեր ա կատարվում։ Որ երեխա է ես, սիրելիներ, մեր մեծահասակ տատիները, երբ որ լողացնում էին երեխուն, ջուրը լցնում էին երեխու վրա, ասում են Հիսուս Քրիստոս, զարմանում է, ասում է Հիսուս Քրիստոս, ինչու են ասում։ Հասկանում ենք, որ ամեն բանից առաջ Հիսուսի անունը մաքրում է, օրհնություն է գալի, ջուրն էլ է օրհնվում։ Եվ այդ ջուրը օրհնություն լինի մեր վրա,
Չէ՞ որ ջուրն էլ երկրի ներքից է դուրս գալը, երկիր ամեն բան ինչ եղավ, անիցվեց, չէ՞։ Ուրեմն շատ կարևոր է, որ այս բանը մենք հասկանանք, Աստծո պահպանության տակ մնանք, սիրելիներ, և մեղքի հետ խաղչանենք, սատանայի հետ խաղչանենք, սիրելիներ։ Այսօր տեսնում ենք շատ մարդիկ անեցքի տակ են ընկած։ Եթե տեսնում ենք մարդիկ, որ նյութական բարիքներ ունեն, անեցքի տակ է այդ բարիքներն էլ։ Տարիներ առաջ այդպես մեր եղբայրների մոտ մեկը գալիս է թանգանոց, ինչ որ իր ա բերում, թուղթուղիր են արած լինում այդ իրի վրա։ Վայ, ոնց անենք, ինչ անենք, աղոթք են արել, ասել են այ մարդ տարքից, մի պահի այդ բանը տանդ մեջ։ Մարդիկ կան այսօր իրանց տներում թուղթուղերեր են պահում, մտածելով, ահա չարի այս իշխանությունը քանդվեց, այ թուղթուղիր են արել, արդեն ազատ են։ Խափնված ես դու, սիրելի քույր կամ եղբայր կամ ցանկացած մեկ, ով նման բան է անում։ Ինչու գիտեք, որովհետև չարը իրա զորությունները տեղափոխում է մի դաշտից մյուս դաշտ։ Այս մեկը իբր քանդում է, հայտնվում է ուրիշ բանի թակարդը։ Կարակ ինձ բացատրեք, ճանճը օդով թռնում է և ընգնում է սարդի թակարդը։ Ինչ կապ ունի ճանճի համար այդ սարդը, սպիտակ էր թե սև, ինչ կապ ունի։ Մի թուղթուղ իրանողը քանդում է, էնի նրա քանդածն է քանդում, իրանով է անում, էսա։ Մենք կատակ բան չանենք թուղթուղերի հետ, մենք կատակ բան չանենք անեցքների հետ։ Այսօր մարդիկ կան անեցք են տալի խոսքով, ծնող կա քնից արտանում է երեխուն, ասում է թաղեմ քեզ, դիտողություն չի կարում անի, չի ուզում, ուրիշ բառեր չգիտի, էտի ասում, ու մեկ է տեսնում ես որոշ ժամանակ հետո այդ երեխեն մահացել էր, իրական դեպք են պատմում ձեզ, հետո այդ կինը գլխին է տալի, ինչի ես գլխիդ տալի, օրհնության փոխարեն անեցք ես երեխուդ տալիս։ Շատ ծանր բան է, և այդ խոսքը, այո, կշիռ ունի, այդ խոսքը ձև ու չափ ունի, և գնացեք ապել էր այդ երեխուն։ Մարդիկ կան շարժումներով են անիծում, որ երեխա է, սենց բաներ էին անում ձեռով իրար, թաղեմ քեզ, անիծեմ քեզ, սենց բաներ էին ասում, էս ա եղել սիրելիներ։ Առանց Աստծո խավարի մեջ եղող մարդիկս մենք կործանված ենք եղել, սատանան ամեն մեկին մի ձևի բռնել, սենց մանը ածում։ Բայց երբ որ Քրիստոսը հայտնվեց մեր մեջ, մեր սրտերի մեջ, մեր կյանքերի մեջ, մեզ եկավ ազատագրեց, և մկրտությամբ մենք դարձանք Աստծո զավակներ, սիրելիներ, և մկրտության ժամանակ ինչ է անում, մկրտվելով մենք արդարանում ենք, սրբվում ենք մեղքերից, ազատվում ենք դևերից, ամեն տեսակ անեցքներից, սիրելիներ։ Ես ինչ իմանամ իմ գերդաստանի մեջ, իմ պապու պապի ինչ արե, ինչ մեղք արե, որ այդ մեղքի հատուցումը իրա ժառանգները չեն կրելու։ Ես ինչ իմանամ ինչ անեցներ են արե մեր գերդաստանի վրա, որ դրա ժառանգությունը ես չեմ կրելու։ Բայց այն պահից, երբ որ մենք նվիրվում ենք Աստծուն, հանձնվում ենք Աստծուն, Աստված կտրում է այդ մեղքի քոքը, և մեզանով մեր սերունդները օրհնվում են, եթե մենք հավատարիմ ենք մնում Տիրոջ ճանապարհների մեջ, սիրելիներ։ Ուրեմն ինչքան պատասխանատու ու կարևոր բանը, մի բանը դառնալ քրիստոնյա, մի բանը մնալ քրիստոնյա մինչև մահ, մինչև մեր կյանքի վերջը, որ այս մեր Տիրոջ ճամփի այդ քայլելը օրհնություն լինի նաև մեր սերնդի համար, մեր զավակների համար։ Մեզ ինչ ա թվում ա հասարակ բանը։ Մի քանի օր առաջ եղբայրներով, քույրերով խոսում էինք, և եղբայրներից մեկը ասեց, իմ երեխու դաստիարակությունը կարծես թե արդեն կորցրել եմ, մեծ տարիքում շատ բաներ չի լսում, չեմ կարողանում եւ այլն։ Այո, դրա համար կարևոր է ինչ վիճակի մեջ եմ ես, չհոգնեմ, այլ կարողանամ ջանասիրաբար Աստծո օրենքները, պատվիրանները ապրելով իմ սերնդին սովորեցնեմ, եւ հիմա էլ ուշ չի, սիրելիներ, ինչ տարիքում էլ լինեմ, իմ երեխեն չի հասե դրան, ենթադրենք, գոնես աղոթքով, Աստծո օգնականությամբ իմ թոռներին փոխանցեմ այդ բանը։ Օրինակ, Իսրայելը ինչ արեց։ Իսրայելը պետք է մտներ ավետյաց երկիր, կորցրեցին այդ ավետյաց երկիր մտնելը, 40 տարի դեգերեց այդ սերունդը, ոչ մեկ չմտավ բացի Հեսուից, ինչ եղավ սիրելիներ։ Բայց իրանք ասեցին, դե որ մենք չենք մտնում, թող մեր սերունդն էլ չմտնի, ոչ,
Իրանք ասացին, մենք չենք մտնում, գոնե Աստծո օրենքները, ճամփեքը մեր սերնդին սովորեցնենք, որ իրանք մտնեն այդ ավետյաց երկիրը, գոնե իրանք տեսնեն այդ երկիրը։ Ուրեմն շատ կարևոր է, սիրելի քույրեր, եղբայրներ, որ մենք գիտակցենք, հասկանանք, որ անեծքը շատ լուրջ բան է, շատ լուրջ բան է, և մենք Աստծո ողորմության կարիքը, Աստծո պահպանության կարիքը ունենք, որպեսի չընգնենք այս անեծքի տակ։ Հաջորդ դեպքը ուզում եմ կարդամ Աքարի մասին, հիշում եք, Հեսուի գիրք, 7-րդ գլուխ, առաջի տնից։ Բայց Իսրայելի որդիները հանցան գործեցին և գողացան նզոված բաներից։ Աստված ասել էր կգնա, կոչնչացնեք, ամեն բան, ոչ մի բան չվերցնեք, նզովածը։ Բայց ինչ էին արել, Հուդայի ցեղից Աքար անունով, որ որդին էր Քարմի, նա որդին էր Զամբի, իսկ նա որդին էր Զարայի, վերցրեց նզոված բաները և տերը սաստիկ բարկացավ Իսրայելի որդիների վրա։ Հիմա այսօր մեր ընտանիքների մեջ էլ, մեզ թվում է ինչ է, դե իմ ընտանիքը լավ է, բան, ես ինչ ուզեմ անեմ, այդպես չի։ Քո արած մեղքի պատճառով ընտանիքդ կարանգնի անեծքի տակ, քո արած սխալի պատճառով քո ընտանիքը կարա այդ հետևանքը կրի։ Դրա համար ամեն մեկիս համար կարևոր է մեր ընտանիքների մեջ սրբությամբ ապրելը, ճշմարտությամբ ապրելը, սիրելի քույրեր, եղբայրներ։ Եվ ահա տեսնում ենք այս Աքարի մեղքը ինչ էր արել, նզոված բանը տարել, թաքցրել էր։ Եվ Աստված իրա պատճառով 36 մարդ, ասում է, սպանեցին, երբ որ գնացին այդ քաղաքի վրա։ Դարպասների մոտ խփեցին բոլորին, ասում է, չկարողացան գրավել։ Տեսեք, և սա նաև օրինակ է մեր համար։ Երբեմն մեր կյանքի մեջ, չեմ ասում միշտ, նեղություններ, դժվարություն է լինում, մի հատ անհրադարձ անենք, խնդրենք Աստծուն, տիրոջը աղաչենք, Տերը ցույց տա, ինչի պատճառով այս վիճակը, ինչի համար եմ ես հայտնված այս վիճակի մեջ։ Եղբարակցության մեջ մի սքանչելի ծրագիր կար, և այս ծրագիրը մեծ օրհնություն եղավ, շատ անտուն մարդիկ տներ ունեցան, շատ մարդիկ շատ հարցեր կարողացան այդ փոքրիկ միջոցներով օրհնությունը վայելել, բայց սրան հակառակ մարդիկ էլ գտնվեցին, որ անհավատարիմ եղան։ Եվ ցավոք սրտի եմ ասում, շատ քչերին իմանալով, ովքեր որ այդ անհավատարմությունը դրսևորեցին, իրանց կյանքն էս նայում շատ ծանր վիճակների մեջով են անցնում։ Թվում է հասարակ բան է, չէ, բայց կարևոր բան է։ Բա ոնց է դու հավատարիմ չես լինում այդ Աստծո արած բաների մեջ, քո կյանքի մեջ, որ ավելի օրհնություն լինի, և անհավատարիմ գտնվելով մենք անեծք ենք բերում մեր վրա, սիրելիներ, դժբախտություն դժբախտության հետևից։ Սա նշան չի մեզ, որ մենք կանգ առնենք, հետ դառնանք, տեսնենք որտեղից ենք ընկել, ապաշխարենք, վերադառնանք Աստծուն։ Շատերը ասում են, բա Աքարը ասեց, չէ՞ որ Աքարը վերջում ասեց, վայ, ես էս արեցի, այն արեցի, բայց քանի անգամ, երբ որ ինչ են անում, վիճակ են գցում, դուրս է գալի ցեղը, էս ինչ խումբ է, այն ինչը, չէ՞, քանի անգամ նշաններ լինի, որ իմանաս դու ես, ով պետք է մեղակը, ինչ է սպասում, գա հասնի քեզ, նոր ասես, այո, մեղ գործեցի և այլն, ու փրկություն չունեցավ, սիրելիներ։ Բոլորս հիշում ենք Անանիայի և Սաֆիրայի օրինակը, տունը վաճառել էին, ինչ էին անում, իրանցներ էլի գումարը, անկեղծ լինեիր, կնոջը թեթ խոսայր, ասեր, կինջը, էս հալալ կեսը պահում ենք մեզ, արի էս կեսն էլ տանում ենք առաքյալներին, եկեղեցում տանք, ծանր մեղքեր, եկեղեցու դեմ գործած մեղքեր, սիրելիներ, և ոչ միայն ասում առաքյալը, չէ, ասում է, դուք ինչ սուրբ չասիք, դուք Աստծուն սուրբ հոգուն խաբեցիք, ու ինչ եղավ, ընկան անեծքի տակ, մի անգամից մահը վրա հասավ, և մենք տեսնում ենք, սիրելիներ, հետագայում Հիսուսն էլ անպտուղ թզենուն, չէ, մոտեցավ, և ասում է, անիծեց, հաջորդ օրը առաքյալները տեսան, թոշնել էր։ Այո, Աստված չանի մեզանից մեկը Աստծո անեծքին արժանանա, սիրելիներ, բայց որպեսի այս վիճակների մեջ չընգնենք, եկեք սթափվենք, եկեք լուրջ հասկանանք Աստծո խոսքը, իր արածը, Աստծուն չենք կարա թաքնվենք, և եկեք լուրջ ընկալենք Տերը ինչ ա ուզում մեզանից, մեր կյանքերը շտկենք, նորոգվենք Աստծո առաջ, անհավատարիմ բաներ չանենք Աստծո առաջ, սիրելիներ, կարողանանք իրա ասած օրենքներով, կարգով, պատվիրանով ընթանանք,
Աստծո ուխտի մեջ մնանք, սիրելիներ, մեր ուխտը չդրժենք։ Այսօր շատերը նաև կիսադրժած ուխտերով ապրում են, ինչ ա լինելու, մի քիչ հետո ընկնելու են տարբեր տեսակի ծանր վիճակների մեջ։ Աստված ասում է, երեք բան քո համար արել եմ, մկրտվել ես, արդարացրել եմ քեզ, սրբել եմ ամեն տեսակ մեղքերից, ազատել եմ քեզ դևերից, բայց ասում է, դու պետքա ծառայես Աստծուն ինձ, ու մենք չենք ծառայում Աստծուն։ Եվ ասում ենք, մենք քրիստոնյա ենք, ո՞նց ենք քրիստոնյա, եթե ես Աստծուն չեմ ծառայում, ծառայությունը լայն առումով, սիրելիներ, լայն առումով, նշանակում ա մեր մկրտության ուխտը կիսատ ա։ Երբ որ առաջի անգամ ես այս բանը լսեցի, ես զարզանդեցի, մեր ավակ եղբայրն էր այսպես խոսում, ասեց, գիտես, որ մկրտությանը ուխտը կիսատ ա, եթե դու Աստծուն չես ծառայում։ Ու ամեն մեկի սա հարց ա, որ մենք մտածենք, Տեր, ինչ ես ուզում, որ ես քո համար անեմ, Տեր, ինչ ես ուզում, ինչպիսին ես ուզում, որ ինձ տեսնես, առաջնորդի ինձ, ուղորդի ինձ, սովորեցրա ինձ, Տեր Աստված, ու կտեսնենք, եթե անկեղծ ենք լինում, եթե անկեղծ ուզում ենք սովորենք, անկեղծ ուզում ենք Տիրոջ դաշտի մեջ առաջանանք, Տերը կհայտնի, ցույց կտա, մեր սրտի փափագը պիտի լինի, ոնց որ մարգարեն, չէ, ինչ է ասում, ահա ես, այև որ սրտանց ասենք, ահա ես, Տերը փնտրում է այդ հավատարիմ ծառաներին, այսօր տեսեք, ասում է, հունցքը շատ ա, մշակները քիչ, այս աղս փախնենք հլը, եկեք բոլորս ձեռներս կապենք, կողք քաշվենք, հետո ամեն մեկիս դերը Քրիստոսի մարմնի մեջ կարևոր ա, սիրելիներ, ամեն մեկիս, շատ լուրջ հարց ա սա, սիրելիներ, շատ լուրջ։ Քրիստոնյա մի եղբայր կար, մի տեղ եկեղեցի էր գնում, համայնքի մեջ էր, եւ օրերից մի օր կյանքը այնպես դասավորվեց, որ պետք է աշխատեին, եւ այլն, եւ այլն, եւ թողեց աղոթքը, պաշտանմունքը, Աստծուն ծառայություն, ամեն բան թողեց, գնացին օտար երկրներ, աշխատեցին, բերեցին, արեցին, եւ այլն, եւ այն եղբայրը, ով որ այս վկայությունն էր պատմում, ասեց, նայի այդ եղբորը, տարիներ գնում են, աշխատում են, ամեն բան անում են, բայց օրհնություն չկա իրանց արածի մեջ, էլի պարտքեր ունեն, էլի դժվարություններ, չեն հասցնում, բայց ասում ա, մենք չթողեցինք այս ճանապարհը, փառք Աստծո, այն օրվա հացով, Աստծո ողորմությամբ այսօր հանգիստ ապրելով գնում ենք առաջ, լուրջ բան ա էսի, ասում ա, Աստված երբ որ մեկին հարստություն ա տալի, հետը տրտմություն չի տալի, սիրելիներ, տեսեք ինչքան կարևոր է, ինչքան կարևոր է մեր վիճակների մեջ Աստծուց գոհանանք, այսօր աշխարհը մեզ ինչ ա անում, վարժացնում ա, նայ դու ես չունես, ես չունես, ես չունես, է հա չունե, է չէ մեր կարա էդի մինչև կյանքիս վերջ ունենա, մեր քույրը մի օր լավ ասեց, այս բաժակը վերցրեց, տեսեք մեջը շատը ջուրա չէ լցրած, ասես նայեք, ես շատը ունենք, ես սրա վրա չեն կենտրոնանում, ես քչի վրա են կենտրոնանում, վայ, այսքան ջուր մեջը չկա, այսենց ենք մենք իրականում, ինչ ունես դու, փառք Աստծո, ձեռու ոտք ունես, ասա օրհնյալ լինես, Տեր Աստված, գոհացի Աստծուց, փառք Աստծո, այսօր Աստված քեզ առողջություն ա տվել, լավից վատից շարժվում ես, ես ես անում, այն ես անում, մեծ բան ա, սիրելիներ, մեծ բան ա, մենք կենտրոնանանք ինչ ունենք, եւ այդ ունեցածն էլ Աստծուն տանք, այն այրի կնոջ նման, երկու լուման գցեց գանձանակը, եւ օրհնվեց, ասում ա, Իսուս ասեց, լցվեց, ինչի, որովհետև սրտանց էր տալիս, չափին չէր նայում, Աստված սրտին ա նայում մարդկանց, բայց այսօր մենք այդ չափն էլ ենք կորցրել, համ չենք տալիս Աստծուն շատերս, հետո ասում ենք, վայ, ես էլ ա լուրջ հարց, Տերը ասում ա, փորձեք ինձ, հլը դուք տվեք, տեսեք երկինքը չեմ բացելու, ձեզ օրհնեմ, մենք այսօր վախում ենք Աստծուն տանք, վախում ենք Աստծո փառքի համար մեկին մի բան անենք, վախենում ենք Աստծո համար ես, եւ դրա համար էլ մտածենք այս վիճակների մեջ, բայց մինչ Տերը ասում ա, երանելի ա տալը, տալը մենակ փողը չհասկանանք, երանելի ա տալը ամեն ինչը, մեր բարի խրատը, մեր առողջությունը, մեր բարի գործը, մեր խորհուրդը, Աստծո խոսքը, երանելի բաներ են սրանք, ասում ա, երանելի ա տալը, կարիքավորին տվեցիր այդ ժամանակ, երանելի ես դու, ուրեմն Տերը թող մեզ օրհնի եւ զորացնի, որ զգուշ լինենք, սիրելիներ, այսօր ամեն տեսակ կախարդություն, անեցքներ մարդիկ իրանց վրա, տեսեք անցել ա այս բաները,
Այսօր նայում ենք մեր երկրի վիճակը, ինչ վիճակա տեսեք, կասեք, որ պատերազմ ենք տեսել մենք։ Մարդիկ կան մոռացել են, անցել են հին մեղքերին, ես ինչա, վատ բանա սիրել լիներ։ Ես կյանքը մեզ պետք է ամեն օր պարտավորեսնի աստծուն ավելի նվիրվելու, ավելի լավ քաղաքացի լինելու, ավելի լավ ընտանիքի հայր լինելու, ավելի լավ ծնող լինելու, սենց պետք է նայենք մենք այսօր։ Ոչ թե քնենք նիրհի մեջ, հետ դարձանենք հին մեղքերի մեջ։ Եվ այսօր նայեք, ինչ էր տարիներ առաջ, մարդը 5000 դրամով օրենք իրավունք էր ծախում, ինչ էր լինում, քիչ հետո անեցքներ վրա հասնում, քանի էլի վկայություններ ենք լսում, փողերը վերցնում էր, կյանքով մի հատ փորձանքի էր հանդիպում, ընգնում էր բժիշկների ձեռքի և այլն, այս ծանր վիճակներ, ուրեմն կատակ չանենք ես անեցների հետ, խոնարհվենք Աստծո հզոր ձեռքի տակ, և Տերը մեզ կբարձրացնի իր անվան ու փառքի համար, ամեն։